Parev. Սիվիլնետի զարգերակ հաղորդումի շրջակիցի մեջ այսօր Արցանց կզրուցենք Փանաստեղծ Հայաստանի Ամերիկյան համալսարանի դասախոս Արտո Վոնի հետ։ Բարև Արտո։ Բարև արեմ, ինչպես ես։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ, դու ինչպես ես։ Մերսի, մերսի։ Արտո, ըստ քեզ այս ոլորտը Փանաստեղծությունը ընդրելու գունախասիրության մասին հարցումով։ Ինչու ընդրած է Փանաստեղծությունը իբրև ստեղծագործություն։ Ավելի ճիշտ Փանաստեղծությունը կկարծեմ ինձ ընդրած է։ Ես այսինքն հիշողություն չունիմ, որ որոշեցի, որ Փանաստեղծ եմ կամ պիտի լինեմ։ Ինձ համար Փանաստեղծությունը եւ երաշխիությունը միևնույն, այսինքն առաջին կարծես աչքս որպացի արդեն ակնհայտ բարձ էր, որ լավ կամ քեշ այդ ճամփայով պիտի երթամ Փանաստեղծություն և երաշխություն, անանք որ ավելի իրենք ինձ ընդրեցին։ Միան բանը, որ ես ընդրեցի, այդ էր, որ այսինքն կարծեմ շատ մարդիկ կան, որ բզդիկ տարիք են, ծակում ունի են կամ գուզեն նետվիլ արվեստի, կամ կարողությունը չունին, կամ տարբեր պատճառներով վազգանցնին, կամ չեմ գիտեր։ Որոշումս այդ էր, որ հասկացա, եւ որ եղա բադանի բան, հասկացա, որ արվեստակետը լալը, ինչպես ամեն բան, նվիրություն եւ քորձ է, ուղղակի քորձ է, պիտնստիս մեկ փարը, մյուս փարին քովը շարես, դուն շինողի մը բես կամ ուրիշ աշխատողի մը բես, ադեր, որ որոշեցի, ադիկա եթե չի որոշես, արդեն հոսքը մնա, այսինքն ադորդը չես տեսնար քորձիտ արդյունքը չես տեսնար, այդպես որ ադեր, բայց իբր Փանաստեղծ եւ երաժիշտ, անոնք ինձ ընդրեցին բզդիկ տարիք են, առաջին իմ հիշողություններս անեն, որ կնստիմ փարերու հետ կխաղամ, կգրեմ դեդրակի մեջ, փարախաղեր գնեմ, պիանոն թաշնամուրի վրա կնստիմ, կնվակեմ, չեմ ակիդեր նվակել, բայց կամաց, ես ինձի սորվեցուցի։ Շատ լավ, գենտատրվի կամ ընդհանրապես ընդունված է, որ Փանաստեղծությունը ներաշխար է, հորիզոն է, փիլիսոփայություն է, արվեստ է եւ այլն, նաեւ համամարտկային է, ասկային է կամ եւ անձնական է։ Քու բարակայիտ որ ուղղությունը գերագշիր է։ Ես ընդհանրապես չեմ մտածած այդ տեսակ հարցեր, այսինքն ես կհավատամ, որ արվեստակետը, որ գնստի Փանաստեղծը, որ գնստի եւ կաշխատի, այդ հարցերը բեկ չէ իրեն միտքի մեջ լան։ Ինձ համար կարծեմ Վահաշագանն ասած է, եւ կարծեմ Գրիգորն Աբլադյանն ալ գսել, կարծեմ կգնալա սխալ եմ, բայց կոնե ինձ համար ես ոչ կհասկնամ ինչու գգրեմ կամ ինչ է, որ ինչ կուզեմ ասել, ես անանք պաներ չունեմ, այսինքն եվ որ մեկը գնվիրվի իր արվեստին, ինձ համար միան նպատակը ադ է, ես որ ես ինչպես պիտի գրնամ, կոնե քիչ թե շատ լավ Փանաստեղծություն մգրել, լավ քորձ մը անել, ատկե հետո ատ քորձը մեջը կաղապարներ ունի կամ ինչ տեսակ կաղապարներ ունի, պատմության հետ կապված է, ասկի հետ կապված է, անձնական հարցերու հետ կապված է, ինձ համար անոնք քիչ մի երկրորդական հարցեր են, եւ կգարձեմ մանավանդ հայ աշխարի մեջ, իմ ասածս մեջ ոչ մի նորություն մը չի գա հայ աշխարեն դուրս, ադիկա 20-րդ դարեն սկիզբներեն մոդեռնիստները 100 տարի է խոսին ասպես, բայց հայ աշխարի մեջ կգարձեմ ասի հարց է, լավ է, հարցումը շատ կարևոր հարցում է, որտեվ հայ աշխարի մեջ դագավին մենք կփորձենք կաբել արվեստը հարցիմը կամ հայության հետ, կամ չեմ գիտեր, ասանք պաներու էր, որ չեմ ասել սխալ է, ճիշտ է սխալ է, բայց չեմ գիտեր, ինձ համար շատ
կարևոր չէ ադիկա եւ որ ես գստացակորձ եմ ադկե հետո ինչ կլա մարդիկ ինչ կգարձեն կամ ինչպես կընթունին ադ կորձը եւ ինչի հետ կգաբեն ադիկա երկրորդական բանն է հարցումը հիմա որ վստահեմ որ շատ հարցուսած են քեզի կամ ընդհանրապես ասենք օդարալեզու հայ քրոներուն օդարալեզու կուբարակայտ օդարալեզու բանասելությունը հայ բանասելությունը կարելի է համարել լավ հարցում է կգարձեմ առաջ պետք է սկսենք այդ հարցումի բանով որտեղ ասենքեն մենք հայ մենք հայերս շատ հետաքրքրական են որ աս օդար փարը ինչպես կկործածենք օրինակ ես որ ամերիկա ծնած մեծած եմ բոստոն ծնած մեծած եմ եւ ինձի բեսները առանց մտածելու իրենց թրացին կամ չեմ գիտեր մեգումա կորզնգերմա չեմ գիտեր ինչ կսեն օդար է աս շատ դարինակ բանն է մարդիկ որ հոս ծնած հոս մեծած ամերիկացի են կամ ֆրանսայի մեջ ֆրանսացի են հունաստանի մեջ հույն են չեմ գիտեր ինչ իրենց համար հույնը օդար է իրենք ալ հույն քաղաքացի են իրենք ալ ես ալ ամերիկացի եմ բայց սա ադիկա ինձ համար հետաքրքրական հարցն է ինձ այսինքն ամերիկացի քրող մնեմ որդև անգլերենով գկրեմ ամենաշատը կհասկնամ ամերիկյան եւ անգլիական քրագանությունը կամ ովև է քրագանություն որ անգլերենով լույս կտեսնի անշուշտ հբարդեմ եւ երկու աշխարհի մեջ կապրիմ այսինքն ես փախտավորություն ունեցած եմ ինը բաստիմ ծնողներուս իմ ընտանիքիս որ հայրեն խոսելով մեծած եմ քրել կարդալ ուրեմն ինձ համար միշտ առաջին օրեն երկու անգլերեն եւ հայրենի աշխարհները ինձ համար ասանք ծուրի պես մեգը երկու քեդի պես իրարու մեջ կհոսին կմտնան գելեն so ես շատ բան չեմ մներ, այսինքն ինձ համար ես չեմ սիրեր, գիտեք, գմտածեի որ ասոր մասին անցյալորը, որ քիչմը հայերեն ասպարը չեմ գիտեր ինչը, բայց երբեմն կնկատեմ, որ մանավանդ սպյուրքի մեջ, երբեմն բան կա ասան, fetish, գիտեք, fetishization, հայ լեզուն բեկչե ասքան բան թարնանք, այսինքն ատքան գենտրոնանք որ վրան, որ եթե մեկը ճիշտ սահուն հայերեն չի խոսի, կամ ճիշտ շատ լավ արևմտահայերեն հայերեն չի խոսի, կամ չեմ գիտեր ինչ, կամ հայերենով կգրե, անգլերենով կգրե, ես ասիկա գջղ կարնեմ ասան բաներեն, որտև մեկ իրավունք չունի սահմանելու ճիշտ բանն է կարծեմ, սահմանելու ես ինչ տեսակ հայ եմ, ինչպես հայերեն կխոսեմ, ինչ տոկոսով հայերեն կխոսեմ, չեմ գիտեր ինչ, ասիկա it's an insult, ինչպես կսեմ անգլերենով, ադիկա մեկ իրանք չունի այդ տեսակ ուրիշներուն հանդեպ, այդ տեսակ նայվածքով մոդենալ, անշուշտ մանավանդ արևմտահայերենը շատ կարևոր, չափեն ավելի քերեցիկ, երան ես ավելի քերեցիկ խոսեի, լավ խոսեի, բայց so I think asor amem amen kasal hamatsaynenk asor բայց նկատած եմ որ քիչ մասնակ սև ու ջերմակ մոդեցումներ գլան գոր որ ես ադոր համացան չեմ ինչպես ինքնության մասին այդ տեսակ բաներ ունենք հայ աշխարհի մեջ ինձ համար ես ամերիկացի եմ շատ հպարտ ամերիկացի եմ նվիրված ամերիկացի եմ նույն հբարտ եւ բան հայ եմ so ինձ համար լեզուն ալատ նույն բան ունի ինձ համար ավելի հարցը դարձած է այդ որ ես կուզեի անշուշտ մանավանդ որ Հայաստան փոխադրվեցա սկսա հասկանալ ավելի եւ գործեի երկրորդ քիրկս վերջացնել դեսա որ այո ասկանդարի ես անգլերենը եւ հայերենը միտքիս մեջ ամենօրյա յանքիս մեջ անոնք ինչպես էսի իրարու մեջ մտնալով ելնելով իրարուքով աբրելով խնդիրը չի գա բայց եւ որ սկսա քիչ ավելի մտածել եւ մանավանդ Հայաստան աբրել որ արդեն
շուրջս հայերեն լեզուն, այսինքն մշակույթը բան։ Այո, այնտեղ հարց կտար, նա իբր արվեստագետ, իբր փանաստեղծ, որ ես օրինակ կգնամ հայերենը եւ անգլերենը նույն էջի վրա անոնց դունը շինել, գրնան, ինչպես միտքիս մեջ գաբրին, գրնան էջին վրա քիրքիմը մեջ կարելի է, չեմ գիտեր։ Սո անանք հարցեր կարևոր են ինձի համար, բայց ատկեզատ ես շատ օրինակ օրինակ մարնեք, չեմ գիտեր, Փիտեր Բալակյանը օրինակ, որ անգլերենով գրեր, երբեք հայերենով, չեմ գիտեր հայերեն գիտեր, չգիտեր, չեմ գիտեր, բայց ինձ համար Փիտերը կամ ես կամ ուրիշ կրոմը, որ հայ է, ծակումով հայ է, ծակումով ամերիկացի է, բայց հայ անցյալ ունի, նույնպես հայ է, չեմփան չեմ մներ, այսինքն սխալ է այդ սահմանները տնելը, իմ կարծիքով սխալ է, անշուշտ հայկական քրագանություն է, եթե փանով գիտնանք, անշուշտ ոչ, որովհետև հայերենով չկրվիր գոր, բայց ինձ համար այդ միայն այդ սահմանը կարևոր չէ, միտքը գա, քերեցկությունը գա, լավ քիրք է, լավ քիրք չէ, լավ քորձ է, լավ քորձ չէ, այսինքն ուրիշ բաներ ալ կան իմ կարծիքով։ Քանի մոր առաջ եմ կզրուցեինք հետաքրական բան մսիր, ասիր, որ բադահազ է, որ կամ ընդհանրապես արև մադահայրանով կմտածես, բայց հայրանով կարդա այդ վիս կտրես։ Այո, Ադիկա, ադե, ասած ճիշտ ադե, լավ է, որ հիշեցի, մերսի, որ Ադիկա հանալի, որ միտքս է գալ, հարց մն է, ճիշտ հարց մն է, աս վերջերս ես հրավիրած եմ մեր կենտրոնը Հայաստանի ամերիկյան համասարանը պանին Գրիգոր Բլդյանին, Մարկ Նշանյանին, մեծ բադի վեղած է ինձ համար իրենց մոդենալ և իրենց հետ շատ զրուցած ենք և ինձ շատ պաներ, որ գարձեմ ես ավելի ասիկեն ագնհայտ չէի մտածեր անոնց մասին, ասան կուքային գերթային, բայց իրենց հետ աս խոսելով, ժամանակ անցնելով շատ օգնած է ինձ ավելի ասան հստակ օրեն մտածել եւ այդ ճիշտ քուսած այդ ադի հարց մն է, ես նկատած եմ, որ ինչու ես գամաց կգրեմ, գամաց կրող եմ ես, ինչու համար գրնալ լավ, չեմ գիտեր, մա գրնալ լավ, պատճառներ են մեկը այդ է, որ անգլերենով ինչքանալ որ սահունը լա, առանց մտածելու արդահայտվիմ, բայց գրնալալ, որ դեղ մգա, որ իմ կիտնալով կամ չկիտնալով գուզեմ գոր արդահայտվիլ, պաներ կամ գուզեմ գոր արդահայտվիլ, բայց ես ինձի կսրպակրեմ, որ դեմ անգլերենով նույն հնչումը չունի, սենք պամ մգա, միտքս պամ մգուկա, բայց ատ նույն անգլերենով ինչ որ ունեմ, ատ նույն հնչումը չունի, անիգա հարց է, հարց է, սոյմա Գրիգորին պանով իրեն, այսին կաչալերությամբ և Մարկին և ուրիշներուն, սկսած եմ, երբ եմ գպործեմ հայրենով կրել, ես ինձի համար, Մարկանց ամենաբարձ պամը, նամակմը հայրենով գպսենք թե, կեզի եսենք թե, գպործեմ հայրենով, գրնա բզդիկ պամը լալ, բայց ամենա այդ բզդիկ կայլերը մարզան կնելու բես պամըն է, սո գպործեմ, թարգմանություններ, երբ օրինակ կուզեի, որ քիրքս հայրենով լույս տեսնա, մանավանդ արև մտա հայրենով կուզեի առաջին քիրքս լույս տեսնա, սո հիմա գպործեմ, փորձեր գնեմ, ես ինձի թարգմանել, քանի մատ գործընկերներ, ուրիշ կրողներ, որ շատ կհարկեմ իրենց օգնելով, որտեվ իրենց հայրենը շատ ավելի սահուն, քեղեցիկ հայրեն մնե, գպործենք երբեմն թարգմանել, սո ճիշտ է, որ ասիկա հարց մն է, կարևոր հարց է։ Շատ լավ, հիմա անդրադառնանք Հայաստանի ամերիկյան համասարանին ներսգործող ստեղծագործական քրականության կենտրոնին, այդ նախաձեռնությունը կմիտի համախմբել երիտասարդ ստեղծագործներ, գնաս ամփոփ կիզերու մեջ ներգրավել նախաձեռնությունը։ Այո, այո, ուրեմն ես, որ փոխադրվեցա Հայաստան 2014-ին, և որ հրավիրը եկավ ամերիկյան համասարանեն, ես չէի եղած Հայաստան երբեք, և ճիշտն ասած շատ մեծ փափակմություն էի
Հայաստան այցելելու, վստա չեմ ինչու, ասենք վատ բանով չեմ սերանի գա, ուղղակի չեր եղած, միտքեսալ շատ չեր անցած, որ վալիզը հավաքեցի, մեկ անգամ են հայտնվեցա Հայաստան, աս կորձը սկսելու համար, տասավանդելու, ատ մեկ տարվա մեջ 2014-15 անդրադարձա, որ եթե ես պիտի մնամ Հայաստան քիչ ավելի երկար, ինձ համար միան տասավանդելով չի պիտի բավարարվեի այնտեղ, որտեղ հոսալ ամերիկայի կտասավանդեի, Սկոտլենդը UK կտասավանդեի, քիչ մը նկատեցի, որ քիչ մը ավելի փամը պետք է, որ գապվին. Մտածեցի, որ ոչ միայն Հայաստանի մեջ, այլ բոլոր այդ շրջանի երկիրներու մեջ creative writing asads կա պարը, պան չէ առած, արմատները չի գան։ Եվ մտածեցի, որ ինչու չէ Հայաստանի պես երկիր մը, մշակույթ մը, որ այդքան հպարտ ենք հայ քաղաքականությանով, այդքան քրողներ կան, այդքան մտավորական կյանք կա, քաղաքականությունը մեկ բան է, արվեստը մեկ բան է, բայց արվեստը ուրիշ բան է, կորձը, անելը, քրելը, հասկանալը լավ քաղաքականություն ինչս էլ է, լավ բանաստեղծումը ինչս էլ է, ոչ թե միան գսպասենք, որ ինչպես կսեն, մուսաները հայտնվին և կեղեցիկ պամը կրեն։ Ուրեմն, և դեսա, ամենակարևորը, դեսա, որ մեր աշագերտները, իմ աշագերտները տասարաններու մեջ, և որ կրագանության տասերը գուդայի, և ընդանուր ամերիկյան համասարանը հոնդը, շատ ձակում գա, շատ պան գա, այսինքն ոգևորված են երդասարդները, կրել, արդահայտվիլ, պատմվածքներ, պանաստեղություններ, թատրոններ, սինեմա, և սի ինչու չէ, մենք կրնանգը լալ առաջին կենտրոնը ոչ միան Հայաստանի մեջ, այլ բոլոր այդ շրջանի մեջ, որ ամերիկյան սիստեմը, որտեղ ամերիկյան քաղաքապար է, creative writing, ստեղծագործական քաղաքականությունը, թուն ամերիկյան քաղաքապար մնե, որ 1945-ին, այդ թվականներեն, ի վեր շատ լուրջ օրեն առաջ կացած է հոս։ Եվ այդպեսով սկսանք, շատ շնորհակալ եմ և ինձ համար մեծ ասենք ուրախություն մներ, որ համասարանի դնորենները, պաները շատ այսինքն անմիջապես և որ պրոպոզալը և որ այս ամեն բան պատրաստեցի և իրենց թիմեցի, շատ ուրախությամբ իրենք ընդունեցին, ուրեմն 2015-ին սկսանք մեր կենտրոնը, 2016-ին լույս տեսավ Լոկոմոտիվ ժուրնալը, որ առաջին պանաստեղծության ժուրնալն է անգլերեն լեզույով, համաշխարային որակով, որ մեջը այդ առաջին հատորի մեջ կգտնվին մեծ քրողներ ամերիկայեն, կանադայեն, եվրոպայեն, միջին արևելքեն, ուրեմն սկսա դարբեր մասերով կենտրոնը աշխատանք տեսնել, մեկ մասը անշուշտ ուղղակի տասերն են, որ ամեն տարի կմեծնան, ես սկսա 8-10 աշակերտով, հիմա դեղմը հասազը, որ 20 հոգի գլա, լեպ լեցուն են տասերը, 20 են ավելի չենք ընդունիր, բայց այդ 20 են անդին, ընդհանրապես 20-30 աշակերտ կսպասեն, որ դեղ պացվի ամեն գեսամյակ, որ մեծ պան են, և ատկեր թուրս համասարան են թուրսալ քրողներ, երդասարդներ, կամ այլ ինչ մեծ բզդիկ տարիքի անընդհատ իմեյլներ գուքան, որ իրենք ալբուզեն մասնակցիլ։ Այսպեսով մենք այսինքն դարբեր ծրագիրներ ունիք, ժուրնալը գա, այդ քրողներուն, համաշխարհային քրողներուն կգաբենք Հայաստանին, Հայաստանի մեջ երդասարդներուն, կփորձենք այս քաղաքը, որ արդեն իրենք բայցար երդասարդներ են, ստեղծագործական երդասարդներ են, բայց հիմա իրենց կուզենք այդ քաղաքապարները հասկանալ արհեստը, ոչ միայն արվեստը, ես չեմ գնար, մեկը չի գնար մեկումը սորվեցնել ինչպես լավ արվեստակետ մալլալ, բայց գրնանք սորվեցնել ինչպես լավ գարտացող մալլալ, բանաստեղծության լեզուն հասկանալ ավելի, վեբի արձակի վեբի լեզուն հասկանալ ավելի, լավ քննադատող մալլալ և քննահատող մալլալ, այսպեսի,
Ուրեմն սկսած ենք ստարտափել ծրագիրները եւ շատ լավ առաջ գերտա հիմա սկսած ենք ամեն տարի գհրավիրենք Գրիգոր Բրլադյանին, գհրավիրեմ Մարկ Չանյանին եւ անոնքալ անշուշտ ընդհանրապես արևմտահայերենով ծրագիրներ գնենք, որ շատ լավ կանցնին եւ մանավանդ Գրիգորին հետ Ամերիկյան համասարանը եւ մեր գենտրոնը համակորձակցելով Կալուս Գուլբենկյանի հետ, ռազմիկին հետ, մենք սկսած ենք առաջին ստեղծագործական քրագանության մաստեր կլասները արևմտահայերենով, որ շատ, այսինքն առաջին անգամ որ լինք, ես ուղղակի հուզվեցա զարմանալի պամներ ինձ համար, որ բոլոր դյանքս ես իբր Փանաստեղծ ռադիո մաս workshop-ները, եւ ավասիկ գտնվեցա Հայաստանի մեջ, եւ շատ ուրախ եմ, որ գրծա իմ ինչ կարողությամբ, ինչքան որ գրծա, սկսել ասպանը, եւ Գրիգորն ալ շատ մեծ ուրախ եմ, որ այդ համաձայնվեցա Գրիգորը, եւ ավասիկ երդարձակներով, ոչ միայն մեր աշակերտներով, բայց ուղղակի Հայաստանի մեջ գտնվող ստեղծագործական երդարձակներ, արև իրենք արևելահայերեն կխոսին, Գրիգորը արևմտահայերեն կխոսի, շատ հետաքրքրական է, շատ լավ ծրագիր մստեղծված է, հուսամ կշարունակվի ամեն տարի։ Արդյոք գենտատրեմ, որ ուսանողներուտ մեզամասնությունը արևելահայախոս է, կամ ասենք այդ տասնտասներում մասնակիցները, ինչպես կմոդենան արևմտահայերենին։ Գիտեք, վստահեմ թուգալ անցարտարծած եք, քանի որ Հայաստան գաբրի շատ հետաքրքրական երևույթ մնե։ Մեկ կոմեն խաղ մագա իմ աշակերտներուս մեջ, ընդհանուր Հայաստանի մեջ, ասենք խաղ մագա, մտավորական, արվեստակետ, շատ չերկով ոտկով մտած են, գուզեն արև մտահայերենով հասկնալ, խոսիլ, գարթալ, ասենք ներողություն, նույնիսկ ծանոթանալ, ասենք ծանոթանալ, այո, այո, եւ շատ մեծ բան է դա, որտեղ մենք ասքան դարի է մեզ համար հարց մնալ չէ, մենք անշուշտ ծանոթացած ենք արևելահայերենի, իրենց քրողների, անշուշտ, բայց հիմա աս երկու կողմանի աս ճամփան, որ գպացվի, որ շատ քերեցիկ եւ շատ կարեւոր բան մնե, so at աշխարի մեջ, մեր հասարաններու մեջ, ամերիկյան համասարանի մեջ, Երևանի մեջ, ուրիշ տեղեր, ուրիշ ծրագիրներ մեջ շատ կա, այդ ձակումը, ջուկումը շատ կա։ Մյուս կոմենալ, չեմ գիտեր, գրնալալ անոնք փոքրամասնություն մնե, որ շատ տեղերալ ես եղած եմ, գրնալալ թունալ եղած ես, ավելի ամենօրյա գյանքի մեջ, ես կգարձեմ դագավին քիչմը, ասանք, չի հասկացողություն մգա, բայց ադիգա ժամանակի հարց է գարձեմ, ադիգա երկրորդական բանն է, բայց մեր կորձով փանաստեղծության մեջ, մտավորական կյանքի մեջ, ստեղծագործական կյանքի մեջ շատ լայնամիտ եւ ընդունավետ, այո, ընդունակ են երիտասարդները, մտավորականներ, արվեստագետներ, որ շատ լավ բան է։ Գրիգորը օրինակ այդ մաստեր կլասի ադեն, չէ՞, ինքը գրնալալ ավելի գրնա անշուշտ խոսիլ այդ բաներու մասին, բայց ինչ որ ես տեսա, շատ քիչ էին, այսինքն ավելի հետաքրքրական, շատ լայնամիտ խոսակցություններ տեղի ունեցան։ Շատ լավ։ Իսկ վերջին հարցումը ավարտելու համար մեր հարցազրույցը, որ դերևս ընդհանրապես գապ չունի, ասենք, քրագանության կամ փանաստեղծության հետ, բայց հարցն եմ, ինչպես գիտես, կորոնաժահրը դակնու վրա արած է աշխարհը, փանաստեղծը ինչ կմտածի այդ մասին, ինչպես կնայի այս կացության։ Շնորհակալ եմ հարցումի համար, ես կգարձեմ շատ կապ ունի, անգապ պամը չէ հարցածը, կապը ինչ է, հետևյալն է, առաջինը փանաստեղծի համար
gam voeve arvesta kedi mamar patkarze manavan panastelji amar voch mi anagangal pamachiga as merhimakva vicagi as anagangal vicagi mech vordev panastelutyun ink arten tun imastov geportse panastelutyun geportse haskanal ait panere vor angareli en haskanal inche sele meguma sirel inch inknutyun inche inchu gellan ashkari mech inch vor gella esiket shat bars pano panastelutyun geportse haskanal ait paner vor tarerov meng chen kirmar haskanal yev adalsen vor panastelutyun inche hedakrkragan ait masa orinak yerashichner nal geportsen haskanal che pats yerashchutyuna voroshadze arants parerov haskanal tsaynerov haskanal vor adal ir ashur garevor yev kegetsik paner uni pats panastelze voroshadze che yes parer bit korzatsem vor alten at parerna yerpemen lav chen haskanal at parerna yerpemen darper imastner unin paner uni pats parerov tun Garch gedruk parerov geportse haskanal at panere vor chjvar e haskanal yev avasik hima as vijagi mechen at mek yergort gardjem gaba aide vor ais virus ais ivantutyuna vor ashkhar askan daknu vra aradze yes avli bit kentronam hay ashkhari vra hay ashkhari mech tshpakh tapar ամենդեղ ասեմ բայց հայ աշխարհի մեջ աս դակնաբը աս վիճակը քանի բես է օվկիանոսի ճուրին դագեն գարցես փաներ տարբեր գդորներ փաներ որ չենք նկատած որ ճուրին դագն են փաներ կան ասանք մեջտեղ գելեն որ եւ ես կգարձեմ ամենա դխուր եւ չհայնալիք, ասենք փամը որ շատ կչայնացնե եւ փամը որ պետք է ավելի անգերց խոսվի, այդ է որ դեմ հասած ենք որ չի գրնարալ այսքան որ գնդգադին ոչ միայն Հայաստան, բայց Հայաստան են դուրս։ Բավական հայեր կան որ ճշպախտապար, ասենք կմոդենան իրենց շրջավայրին, կմոդենան աշխարհին շատ ասենք աչագոմիա եւ չեմ ուզել ասել դեքետ բայց այո դեքետ մոդեցումով ինչ կուզեմ ասել աշխարհի հիմա ծայրահեղության ներում մեջ փանդարգված է եւ շատ ցավալի է մեկ կոմեն մենք 20-րդ տարին 100 տարի է ավելի բայց ասենք 100 տարի է մարդ արարածը փանդարկված է երկու բանի մեջտեղը մեկը չափազանց կապիտալիստ տրամամոլ եւ եսի շուրջ թարնալ մոդեցումը հա որ ամենակարևորը ես եմ ամենան կարևորը իմ կորձս է, ամենան կարևորը տրամն է, ամենան կարևորը չեմ գիրել աս փաներ, որ շատ փանեն, փանչունին, այսինքն սև ու ջերմակ եւ ընդհանրապես մանգամիտ փաներ են։ Մյուս ցայրայությունը չափազանց դիկտատորիալ, ինչպես սովետը դարիներով կամ Գերմանիա նացիները երկրորդ համաշխարհային պատերազմին ինչպես ցեղասպանության ադեն թուրքերը հայերու հանդեպ so հիմա ինչ կտեսնակ 21-րդ դարի մեջ եւ մանավանդ հիմա աս վայրուսով չափազանց ցայրահեղ մտածելակերպներ կտեսնեմ, որ ինձ շատ կխանգարե եւ մտահոգ եմ ադով, որովհետեւ եւ նաեւ եւ չեմ մեղածրել, ասալ կմտածեի, այսինքն չեմ ուզել մեղածրանքով չեմ ասել աս բաները։ Ես շատ լավ հասկանամ, որ հայ աշխարհի մեջ հայերը չարաչար աշխատին իրենց քրդինքով, իրենց արցունքներով, որտեղ մահացնեն։
չէ ադե հայու բամությունը անշուշտ ադե մանավանց բյուրքի մեջ մարդիկ երգիր է երգիր երգիր է երգիր չարաչար գաշխադին եւ ինչ կլա ադ աշխադելով եւ դեղ մահացնելով հետո քիչմը երբեմն գմորնան ինչպես մեր բամությունը ինչ եղած է օրինակ մա մեր անցյալքան որ խոսեցանք աս չեր լավ գոր բայց մաս քանի մոր բերութի մեջ վստահեմ գեհեդևի սկոր, հագահայ շատ դարինակ վայրենի ծևերով ծույցեր, հագահայկական պաները սկսած են լիպանան։ Է, հիմա ինձի ասիկա շատ ագնհայտ օրինակն է, ինչպես ես կրնամը լալ, ամերիկա հայմը, ասենք թե, կամ Ֆրանսա հայմը, կամ Հայաստանցիմը, եւ ես ինչպես կրնամը լալ, մեկ կոմեն, իրար անցնիլ, քուլուխս բադին զարնել, չղայնանալ, որ ասի դեսար, իշտե թուրկը թուրկ է, մուսուլմանը մուսուլման է, ինչ որը լա ասե, գադեմ գոր մեզի, չեմ գիտեր ինչ, է մեկ վարյան, գրնալա ճիշտ է ադիկա, այո, բայց մյուս կոմենալ ադիսել չէ, որ մեր բարդականությունն է իբր ասկ, որ ասկ անթարերով մուխերնիս մարած են ամեն կոմեն, ինչ է, որ դարբեր ենք. Չէ, հիմա ես ինչպես կրնամ լալ ամերիկա հայմը, որ Թրամփին դոհոլը գզարն է, ինչպես կրնալ լալ, կամ Պուտինին, կամ չեմ գիտեր ոև է ծարահեղ մտածելակերպի կաղափարմը, ասիկա ինձի համար շատ դարօրինակ և դխուր պամմն է, և ամչնալիք պամմն է, և ալ գգարձեմ հերիք է, պետք է ալ փանաստեղծությունը ճիշտ հոն է, որ կարևոր է, որտեղ փանաստեղծությունը մեզ հիշեցնե, որ վերահիշել ինչս էլ է մարդ ըլլալը, մարդ արարած է ինչս էլ է, թուն հայ ըլլալեն առաջ, մարդ արարած ես, տղամարդ ըլլալեն առաջ, գին ըլլալեն առաջ, you're a human being, մարդ արարած ես թուն, ոչ ավելի լավ, ոչ ավելի քեշ, չինացի են, արաբեն, ամերիկացի են, չեմ գիտեր ինչ են, ասիկա չեմ գիտեր ինչու մեր մեջ բավական հայերգան մորցած են ասիկա, եւ շատ վտանգավոր բանն է ասիկա, եւ փանաստեղծությունը ճիշտ այն դերն է, որ մեզ հիշեցնե համեստություն, հիշել որ ամեն բան չենք գիտեր, ուրիշներեն լավ չենք, ուրիշներեն քեշալ չենք, բայց ուրիշներեն լավ չենք, հիշել որ մարդ արարածը այս աշխարի մեջ կապված է իրար, այսինքն Հայաստանը աս սահմանները, աս բաները, այո, կարևոր են, այո, պետք է պաշտպանվին, հաստատ, 100%, բայց մյուս կոմենալ, չենք կրնար մենք մեզի վերածել, ասանք չոջուխական, մանկական, սև ու ջերմակ, ըսի ըսավ, ես քեզ մեր լավ, չեմ գիտեր ինչի բաներ, ասի շատ վտանգավոր է, եւ հայը մանավանդ, ամերիկացին, ֆրանսացին, չեմ գիտերովը, ասոնք լակժերի ունին, հայերեն չեմ իշեր գորապարը ինչպես թարգմանել, բայց ամերիկան մեծ երգիր մնե, զաննազան ցայներ կան, աչագոմյան, աչագոմնալ իր տեղ ունի, ցախագոմնալ իր տեղ ունի, չեմ գիտեր ինչ, բայց Հայաստանը, հայ աշխարը բզդի գլալով, եւ ասքան չարտ տեսնալով, ընկճված ըլլալով, թարեթար, մենք բարդականություն ունենք, որ երբ որ կտեսնանք ուրիշ ասկմը, ուրիշ ժողովուրդը ինչեր է գանցնին, դժվարություններ է գանցնին, և իրենք գմճվին ուրիշ մեն, մենք բարդականություն ունենք խոսելու, ասիկա սխալ է, ես կգարձեմ ասի վտանգավոր է Հայաստանի մեջ, ես կգարձեմ շատ վտանգավոր է, որ չեմ գիտեր աս հայրենով գմորնամ conspiracy, ինչպես կսեմ, բայց մարդիկ կտեսնամ գոր, որ ինչերու կհավատան գոր, Ջորջ Սորոս ասանք պիտն է, Բիլ Գեյթս ասանք պիտն է, ասիկա դքեղ բաներ են ասոնք, և ինչպես ասի ամերիկայի մեջ գրնա բզդիկ փոքրամասություն մա հավատալ անանք բաներուն, թո հավատան, մեծամասությունը չի հավատար անանք բաներուն, կհավատա քիդության, փաստերով, հասկնալ, խոսիլ, Հայաստանը բզդիկ տեղ է, և արդեն դժվարություններ ունի, հայ աշխարը արդեն բզդիկ է, արդեն ուրիշ կարևոր հարցեր կան, որ պետք է խոսվին, ասանք բաներով ես կգարձեմ մենք մեզի փզկտելով
սիգալ լավ բան չէ եւ հոնե որ արվեստ արվեստը փանաստեղծությունը մեզ գրնան օգնել որ հիշենք ով ենք ինչ ենք ինչս էլ է մարդը լալը ինչս էլ է իրարու հանդեպ ոչ միայն հայերու հետ այլ մարդ արածի հետ աշխատելով հասկանալով սիրելով եւ անանգ լալով ավելի լավ հայեր լալով եւ ավելի լավ Հայաստանը շենսնելով եւ ավելի լավ սպյուրքը շենսնելով ամենավես շնորհակալություն արտո ներառավելին տարածելու համար մերսի արեն մերսի շատ իսկ հիշեցնեմ որ զարգերակ հաղորդումի այսօրվան հյուրն էր Փանաստեղծ Հայաստանի ամերիկյան համալսարանի դասախոս արտո Վոնը մի շնորհանդիպում ցելեսություն